մարդը երկու ուղի ուներ, կամ երեք, մեկը արցունքն աչքերին ասել ժողովուրդ չկարողացա, բայց խոստանում եմ մի բան անել, երկրորդ ուղի, որ արժանապատվության գագաթնակետն է, իշխանությունը վերջին երկու ամիսներին շատ էր խոսում Կարսի ամրոցի հանձնելու մասին, Ռոբեն մեկ ասում էր, այ Կարսի ամրոցը հանձնեցի, չի կրկնվելու Կարսի ամրոց, են էլ ոնց կրկնվեց, ավելի վատը եղավ, որտեղ Կարսի ամրոցը հանձնելուց հետո գնդապետ Մազմանյանը ինչպես վահել է արժանապատիվ մարդու ատրճանակը քունքին ուղղեց, քունքին իր արժանապատվությունը, հետո ժողովրդի արժանապատվությունը մաքրելու համար, մեր երկրի վարչապետը ժպտալով էր խոսում, ամոթն էր բացակայում այդ պահին, և անցնող 2.5 տարի ազգայինի դեմ արշավում, նկատած կլինեք բոլոր մեծ տոնակատարությունների, անկախության օր լինի, հանրապետության օր լինի, Երևանի օր լինի, իրենց սիրած քաղաքացու օրը, մի հատ ազգային հայրենասիրական երգ չէին հնչեցնում, իրենց սիրած տեխնոներն էր, որ հնչում էր Երևանում, իրենց սիրած սատանայական երաժշտությունն էին մտցրել մեր ավանդական Գյումրի, հիմա խոսքը ձայն ավելի ճիշտ, փոխանցում է մեր սևակին, այն երգն է, որ 30 տարի կատարել է հայությունը, հավատացավ, որ ախր մենք այս երգը կատարելով հայրենիք ենք ազատագրել, Շուշին ենք ազատագրել, հիմա նորից ընկել փողոց Շուշի ազատագրում կամ Շուշի իրավունքների հարգելու հարց ենք խոսում։ Հայեր միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում օգնության հասեք, հայեր միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում օգնության հասեք, դեռ ճամփահունին պիտ հասնենք սասում, քաջերի հողը մեզ է սպասում, դեռ ճամփահունին պիտ հասնենք սասում, քաջերի հողը մեզ է սպասում, ուսուսի տված արյուծի նման ետ բերեք հողը փառքայության, ուսուսի տված արյուծի նման ետ բերեք հողը փառքայության, հայեր միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում օգնության հասեք, հայեր միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում օգնության հասեք, դեռ ճամփահունին պիտ հասնենք սասուն, քաջերի հողը մեզ է սպասում, դեռ ճամփահունին պիտ հասնենք սասուն, քաջերի հողը մեզ է սպասում։ Երևի այս երգերը չեն կատարել, դրա համար էլ հանգիստ ազգային ժողովում նստած իրար հարց են տալիս, պատասխանում է, վարչապետը Ռոբեն մեկ խոսքն է փոխում։ Աստղ մի քանի տարիների շարունակվեց 2.5 տարվա քաղաքականությունը, շարունակվեց անհանդուրժողականությունը, շարունակվեց մեկը մեկին թիրախավորելը, այնքան են այդ ատելությունը լցրել փողոց, որ այլևս սահման չունի, սոցիալական ցանցերում սահման չկա, փողոցում սահման չկա, ատելություններ, կազմաքանդումներ, որ նրանց մտքում է, ամեն վայրկյան այդ կազմաքանդումն է, աստղ մի քանի օրերին, բոլոր քաղաքական հակառակորդներին, առանց որևէ մի վայրկյան աչք շարժելու, լքմեք քաղաքական պատվերով, բռնեք, նստեցեք, չի ստացվի, վաղը բռնեք, մյուս օրը բռնեք։ Առաջին օրվա հանրահավաքից հետո, երբ որ ոստիկանները հրավիրեցին ազգային անվտանգության ծառայություն, ինձ համար շատ
ճանաչելի տեղ էր դեռ 90-ականների։ Նայում էի քննիչներին, գիտեք, նրանք ամեն մեկը մեզնից մեկն է։ Զրույցում կար տղա, որ վիրավորվել է, կոնտուզիա էր ստացել վերջին օրերի։ Կար մարդ, որը հարազատ էր կորցրել։ Նայում եմ ասում, տղեկ, լավ, բայց դուք անում եք այդ պատվերը, անում եք այդ պատվերը, աստող օրերի, հատուկ քնչական ծառայություն, սասում, հատուկ քեզ, վերջը, փոխվելու է իշխանությունը, փոխվելու է հայրիկիդ հիշատակով, հազարավորները հայրիկիդ մասին լավն են ասել, լավը ճիրների մասին են ասել, պատկերացնում ես քո մասին ինչեր են ասելու, այն օրը հանրավակի օրը, բոլորին, ով քրեական գործի տակ է, բոլորին նույն հանրավակի ժամին կանչել են ՀԿՑ, իրանք են անկեղծ ասում, տղեկ, բաներ չունենք դες հարցնելու, պրոստը մի ժամ պետք է մնաք, որ միտինգի չգնանք, հենց հիմա, Արթուր Վանեցյանը այստեղ պետք է լիներ մյուսների հետ, Արթուր Վանեցյանին նորից կանչել են հացը, լավ, ինչքան, քննիչներ, ոստիկանություն, բոլորը, սիրելիներս, մենք գիտենք, որ դուք մեզանից մեկն եք, մենք գիտենք, որ դուք խոհանոց նստելու իրիկունը գիշերը 1-ին, 2-ին, որտեղ Նիկոլ Փաշինյանը ձեզ էլ քուն ու դադար չի տվել, ձեզ էլ եք մտցրել այդ բեռի տակ, ամեն քննիչ 10-20 գործ եք քննում, ձեզ էլ է մտցրել այդ բեռի տակ, խոհանոցում երբ որ նստում եք, առնվազն ձեր կնոջ ներկայությամբ ասում եք, այս ինչ են անում, այս ինչքան անարդարություն, նույն այսօր ազգային ժողովում, հիմա էլ ուզում են Գագիկ Ծառուկյանին ընդհանրապես մանդատից ձեռքել, ժողովուրդ, ախր, լավ, պարոն վարչապետ, առայժմ վարչապետ, Նիկոլ Փաշինյան, առնվազն մարդկային բանկա, կողքը նստել է, դիմացը նստել է, բաժակեց բարձրացրել զավակների երջանկության համար, լավ այդքան մանրախնդիր, առավոտվանից գիշեր տանում եք ԱԱԾ, ՀԿՑ, հասկացան, լավ մանդատ ինչ են անելու, որ դրանից էլ եք ուզում զրկել։ Ձայնը տրում է Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Իվետ Ատոնոյանի։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես իմ համար որոշում եմ կայացրել, որ ամեն անգամ ձեզ ողջունելու եմ որպես իմ թասիբով հայրենակիցներ, որովհետև մեր թասիբը, մեր սկզբունքները, մեր հայացքները մեզանից ոչ ոք չի վերցնելու։ Երեկվանից Հանրապետության գլխավոր թյուրիմացությունը, Հանրապետության գերագույն գլխավոր չարիքը, իր մտաժայթքումներն է այսպես սփռում ֆեյսբուքյան հարթակներում, իր ատելության, չարության, մաղձի, հերթական չափաբաժինը հրամցնում է հասարակությանը։ Դեռևս պարզ չի, թե ինչի ազդեցության տակ հերթական անգամ հասարակությունը բաժանում է սևերի ու սպիտակների, հասարակության մեջ սերմանում է անհանդուրժողականության, ատելության գաղափարներ, և այսքան բանից հետո բախումներ հրահրել, լավ դու ընդհանրապես ամոթ չունես, ուզում եմ հասկանամ, լավ դու ունես արդյոք որևէ սկզբունք, ունես որևէ պրինցիպ, ընդդիմությունը մշտապես հայտարարել է, որ մենք մեր հասարակությունը սևերի ու սպիտակների բաժանելու խնդիր չունենք մեր առջև դրված, մենք այսօր հանդես են գալիս համերաշխության դիրքերից, միակ պահանջը, որն այսօր, այստեղ, այս հրապարակում ձևավորված է, դա քո անցնցում հեռացումն է, բայց չէ, դու քո աթոռը պահելու համար պատրաստ ես քո հայրենակիցների արյունը թափել, դու քո աթոռը պահելու համար պատրաստ ես հրահրել քաղաքացիական պատերազմ, դու քո աթոռը, քո ընտանիքի բարեկեցությունը ու քո արբանյակների, քո կուսակիցների աշխատավարձերն ու պարգևավճարները պահպանելու համար պատրաստ ես հենց այս հրապարակում քաղաքացիական պատերազմի, բախումների արդյունքում
զոհասեղանին դնել մեզանից յուրաքանչյուրի կյանքը, բայց անգամ դա քեզ չի փրկելու։ Ես հասկանում եմ, որ արյան ծարավը պատել է քեզ։ Ես հասկանում եմ, որ արնախումի նման չես բավարարվում, մեր հազարավոր զինվորների կյանքերի զրկելով։ Ես հասկանում եմ, որ ատելության ու անհանդուրժողականության մթնոլորտի տարածումը քո կյանքի իմաստն է դարձել, քո ուղենիշն է դարձել, բայց խիղճ ունեցիր, եռաբլրում դեռ չի չորացել մեր հազարավոր զինվորների գերեզմանների վրայի հողը, քո վրեժի կոչերից հետո դեռ չի սառել սպանված Գառնիկ Պետրոսյանի դին, որի պարզապես սպանել են ազգային ժողովի դահլիճ մտնելու ու Արարատ Միրզոյանի աթոռին նստելու համար։ Երբ ես դու հագենալու, երբ է հագենալու քո արյան ծարավը։ Ես հասկանում եմ, որ դեռևս երբ որ սեպտեմբերի 29-ին պատերազմից 2 օր անց մենք ասում ենք, որ կա հնարավորություն պատերազմը դադարեցնելու, կա փրկելու հազարավոր կյանքեր, հնարավորություն կա հազարավոր կյանքեր փրկելու։ Դու նորից քո աթոռին կարճած մնալու պատճառով չգնացիր այդ քայլին։ Քո վերջը այլևս եկել է։ Դու պետք է գնաս։ Այդ պահանջը ձևավորված է այս հրապարակում։ Այդ պահանջը ձևավորված է մեր 100 հազարավոր հայրենակիցների մտքում։ Իսկ ինչ ես անում դու։ Դու զինված խմբակներին կոչ ես անում գալ Երևան ու հաշվեհարդար տեսնել վնգստացողների հետ։ Ում ես դու անվանում վնգստացող։ Արցախից իր տուն ու տեղից զրկված մեր հայրենակիցներին, ում ես անվանում վնգստացող։ Զավակ կորցրած ծնողներին, ում ես անվանում վնգստացող։ Գտի քո մեջ այնքան կամք, այնքան արժանապատվություն, որ կանգնես ու ասես, որ այո, դու արյուն ես ուզում, դու ուզում ես արյուն թափել այս հրապարակում, բայց չի ստացվելու, անգամ մեզ վնասելով, անգամ մեզ ոչնչացնելով, մեր 100 հազարավոր հայրենակիցներ հասնելու են քո հեռացմանը, դա հիշիր մեկ ընդմիշտ, այսօր կանգնում ես ու ազգային ժողովի ամբիոնից, Նիկոլ, հայտարարում ես, թե Շուշին դժգույն ու դժբախտ քաղաք է, չհամարձակվես պղծել, մեր հաղթանակների, մեր արժանապատվության խորհրդանիշ հանդիսացող Շուշին, եթե Շուշին դժգույն ու դժբախտ քաղաք էր, ինչու էր կինդ Աննան ֆոտոսեսիաների գնում Շուշիում, որովհետև որպես չարիքի կրող ու չարիքի մարմնացում Ադրբեջանին տվեցին են բոլոր հողերը, որտեղ կինդ լուսանկարվեց Շուշիում, տվեցիր Ադրբեջանին, լուսանկարվեց Քարվաճառում, տվեցիր Ադրբեջանին, լուսանկարվեց Հունոտի կիրճում, տվեցիր Ադրբեջանին, լուսանկարվեց Հադրութում, տվեցիր Ադրբեջանին, Ադրբեջանի դրոշի օրը, նոյեմբերի 9-ին, ժողովրդի թիկունքում, դավադրաբար, գողի նման, ստորագրեցիր կապիտուլյացիայի փաստաթուղթը, աշխարհում որևէ երկրում, թշնամու առաջ ծնկի եկած, ժողովրդին դավաճանած, քաղաքական իշխանությունը չի մնում, ժողովուրդը նրան հեռացնում է, ժողովուրդը նրան վտարում է, ժողովուրդը նրան բարոյական պատասխանատվության է ենթարկում։ Երկնային կյանքում, Նիկոլ, դու դեռ պատասխան ես տալու մեր հերոսների առաջ, պատասխան ես տալու 30 տարի արյան ու կյանքի գնով պաշտպանած հողերը թշնամուն տալու համար, պատասխան ես տալու Թաթուլի, Վազգենի, Մոնթեի, Դուշման Վարդանի հիշատակի առաջ։ Իսկ այս կյանքում, քանի դեռ ունես հնարավորություն, հավաքի փասափուսեք ու հեռացի, ազատի ես ժողովրդին քո ներկայությունից, որովհետև դու այլևս ոչ միայն չարիք ես ազգային անվտանգության, Արցախի անվտանգության համար,
այլև չարիք ես քո մերձավոր շրջապատի հասարակության համար։ Դու վտանգավոր ես։ Դու այլևս որևէ բարոյական եւ իրավական որևէ իրավունք չունես ներկայացնելու Արցախն ու Հայաստանին։ Գնա։ Եվ ուրեմն Նիկոլ Սիրելի հայրենակիցներ, մեկ կարևոր հայտարարություն։ Մի քանի օր շարունակ ազատության հրապարակում մենք հավաքվել ենք։ Մի քանի օր շարունակ մտահոգ մարդիկ իրար մեջ քննարկումներ են ունեցել, ամեն մեկը վստահաբար իր շրջապատում, իր բակում հարևանների հետ խոսել է։ Այսօրվա հանրահավաքի ավարտին Իշխան Սաղաթելյանը ներկայացնելու է ստեղծված իրավիճակից ելքերի Նիկոլ Փաշինյանի հեռացման, մեր երկրում անվտանգության վերականգնման եւ դեպի ապագա գնալու եւ նաեւ այն թուղթը, որ իր կոտրած ձեռքով ստորագրել է, այն թուղթը, որ փաթաթել է մեր ժողովրդի վզին, այդ թղթից առնվազն իր խելքի բանը չի, իր համարձակության բանը չի, իր գիտելիքի բանը չի, առնվազն այդ թղթից հնարավորինս օգուտ քաղելու բոլոր քայլերը, գրավոր, որը հրապարակվելու է այստեղ, որը ներկայացվելու է հայ ժողովրդին, ներկայացվելու է միջազգային հանրությանը որպես հստակ փաստաթուղթ։ Փաստաթղթի հետ կապված այսօր ազգային ժողովում, գիտեք, բերդերում կան տեսակ կալանավորների, որոնք մասնագիտացած են շուտ խոսելու վրա։ Բոլորը գիտեն կամերում, որ այդ մարդը շուտ է խոսում, բայց այնքան պրոֆեսիոնալ է փորձում շուտ խոսել, որ շատ հաճախ չոր է դուրս գալիս։ Ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանը տենց շուտասարներին Բերդում հանդիպել է թե ոչ, բայց այսօրվա ազգային ժողովի իր ամբողջ ելույթը, րոպեն մեկ իրար հակասող խոսքերը, դրա վկայություն է։ Մարդ, ես հիմա դիմում եմ մեր հայրենակիցներին, քանի որ շատ տեսախցիկներ ուղիղ եթերում են։ Ոչ թե հրապարակում կանգնած մեր հայրենակիցներին, ովքեր գիտակցել են պահի լրջությունը, ովքեր ապրում են այդ ցավը, ովքեր վախենում են ապագայի, վախենում են թեկուզ այսքան կոտրված Հայաստանի ապագայից, որտեղ հասկանում են խելագարը գային նստած։
հստակեցնել, որ ձեր մոտեցումը չպետք է որևէ անգամ այսպես ճնշված լինի մի դժգոհ եւ դժբախտ էակի խոսքերից։ Դժբախտ եւ դժգույն էակը չպետք է մտնի ձեր հոգիները։ Դա առաջինը։ Երկրորդը, մարդու իրավունքների որպես առաջի պաշտպան, ես ուզում եմ ասել հետևյալը, ինչ է նշանակում բարոյական պատասխանատվություն։ Այսօր վարչապետի աթոռը զբաղեցնող անձը պետք է անպայման հրավիրվի եւ պատասխանատվություն կրի քրեական օրենսգրքով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով ես որպես մարդ, որը միշտ պաշտպանել եմ բոլոր ձերբակալվածների եւ արդեն պատիժը կրող անձանց խոստանում եմ կպաշտպանեմ եւ Նիկոլ Փաշինյան որպես մեղադրյալ եւ որպես ձերբակալված անձ, որովհետեւ այլ ձևով չի կարելի այսօր, հիմա ես դիմում եմ բոլոր նրանց, ովքեր ջատագովն են Նիկոլ Փաշինյանի, փրկեք ձեր կուրքին, ինչի եք ուզում հասնել նրան, որ իրեն սպառնալ եւ վտանգները ավելի շատ լինեն։ Ճիշտ է, որ ինքը ժամ առաջ հեռանա, ճանաչի իր պատասխանատվության այն չափաբաժինը, որը պետք է հստակ չափվի քրեական օրենսգրքով եւ դրանով իսկ ավելի պաշտպանված լինի։ Այն վայրերում, որտեղ որ ավելի պաշտպանված են լինում բոլոր կալանավորները, բոլոր ձերբակալվածները եւ պատիժը կրողները։ Դա լավագույն ելքն է մի անձի համար, որը երկուսուկես եւ մեկ շաբաթ, 2.5 տարի եւ մեկ շաբաթ իր մեջ կրում է հայացյաց, Հայաստանը ատյաց ամբողջ այդ պաշարը եւ մենք պետք չի դա կոչենք այլ անունով։ 30 տարի ես զբաղվում եմ պատանդներով, զինգերիներով, անհայտ կորածներով։ Ցավոք սրտի այսօր մենք չենք էլ կարող ասել, թե մենք ինչքան ունենք անհայտ կորած, ինչքան ունենք զինգերի եւ ինչքան ունենք պատանդ։ Մենք հավաքագրում ենք այդ տվյալները, մեր կազմակերպությունը ընդդեմ իրավական կամայականության, հավաքագրում են այդ տվյալները եւ պաշտպանության նախարարության համապատասխան օղակներից մեկը, բայց ես ուզում եմ ուշադրություն դարձնել այլ բանի վրա, այդ ինչպես է, որ զինադադարը հայտարարելուց հետո պատանդվում են առնվազն 6 մարդ, որոնցից երկուսը 85 եւ 75 տարեկան ամուսնական զույգը ընդհանրապես չգիտենք ինչ է տեղի ունեցել եւ որտեղ է։ Եթե դա ստորագրվել է եւ ասում եք, որ դա ճիշտ է, ինչ մեխանիզմներով եք դուք հետևում այդ զինադադարի պայմանների պահպանմանը եւ ինչպես է գործելու այդ զինադադարի պայմանները խախտողի հետ։ Հարցս վերաբերվում է եւ Հայաստանի պատասխանատու անձանց եւ նրանց Ռուսաստանի կողմից, որոնք որ իրենց վրա վերցրել են այդ մոնիտորինգի խնդիրը։ Ես հիմա ուզում եմ ձեզ բոլորից զգուշացնել բոլոր արցախցիներին եւ նրանք, ով ուզում են օգնել դրանց։ Հանկարծ մենակ ձեր մեքենաներով չընկնեք ճանապարհ, որովհետեւ վերջի պատանդները հենց ամսի 11-ին մեկը իդեպ բարեգործական միության այդ երկու հոգին, որոնք եւս պատանդ են եւ ցույց են տվել այդ վիդեոյում, ձեզ հայտնի։ Նրանք բարեգործական միություններից մեկի անդամներ են։ Եվ այդ քաղաքացիները, որոնք փորձել են օգնել իրենց մոտ մնացող արցախցիներին։ Այդպես բան մի արեք, ովքեր ուզում եք գնալ, ես կրկնում եմ
որը հասցրել է երկիրը այս վիճակին, նա սուսպուս, ինչպես ասում են, հրաժարական է տալիս, ոչ թե պահանջով, ոչ թե որևէ դավաճան, գործերից հետո ես էլ եմ պատրաստվում դիմել դատախազություն եւ այլ մարմիններ, այդ գործերից մեկով դա առաջինը այն կոչերն են, որը հնչեցվել են անարժանապատիվ կրկնում եմ մարդու կողմից, երբ որ նա ուրիշներին վիրավորում է, ասում է վնգստացող, ես դες բոլորիդ եմ ասում, մի վիրավորվեք, անձը երբ որ խոսում է սկզբից իր մասին, նա իրեն է բնութագրում, երբեք չընդունել ձեզ վրա, բոլոր ասածները բնութագրում են սկզբից հեղինակին այդ խոսքերի։ Եվ այս առումով ես կարծում եմ, պետք է շարունակել հասարակական ճնշումը այսպիսի հավաքներով եւ անհրաժեշտ է բոլոր նրանք, ով ունեն իրենքին իրավաբան, ունեն ծանոթ իրավաբաններ, դիմեք առնվազն մի քանի գործով, դա հրապարակում ցույց տված բիլբորդի վրա այն հոլովակն է, որ դա այլ մոլորակները չեն եկել այլ մոլորականները, այսինքն դա պատասխանատու կա, ով է հայացյաց եւ քաղաքացիական պատերազմի կոչերով հանդես եկել եւ